Դեր քեզ հորովայնի մեջ չստեղծած, ես ընդրեցի քեզ, եւ դեր արքանտեն դուրս չեկած, սրբացուցի քեզ, եւ հետանոսներու վրա մարգարե կարգեցի։ Երեմիայի առաջին գլխու 5-րդ այս համարը գխոսի աստվածային կանխագիտակցության եւ նպատակի մասին։ Այս համարը հիմնակար է մեզ համար եւ անոնց համար, որոնք կուսումնասիրեն աստվածային կանխագիտակցության, կանխորոշման եւ անհատական նպատակներու հասկացողությունները աստվածաշնչյան տեսանկյունեն։ Այս համարը, որը Երեմիայի մարգարե ըլլալու գոչի մասն է, կներառե այն գաղափարը, որ Աստված յուրաքանչյուր անհատի համար ունի հատուկ ծրագիր, որը հաստատված է նույնիսկ անոր ծնելեն առաջ։ Այսօրվա մեր այս սերտողության մեջ, սիրելիներ, մենք պիտի խորանանք այս համարի մեջ եւ անոր հետևանքներու մասին։ Եվ մեր ուսումնասիրություններու մեջ պիտի ներառենք աստվածաշնչյան լրացուցիչ ապացույցներ, որոնք պիտի ամրապնդեն Աստուծո ամենագիտության, կանխորոշման եւ անձնական գոչման թեմաները։ Այս համարի խորությունը լիով են գնահատելու համար կարևոր է հասկանալ անոր համատեքստը պատմվածքի ներսիդին։ Երեմիան մարգարե էր Հութայի պատմության ամենափուրն ժամանակներեն մեկուն ժամանակ, որուն հանձնարարված էր փոխանցել Աստուծո նախազգուշացման եւ հույսի ուղերձները։ Այս համարը Երեմիայի հետ Աստուծո սկզբնական հաղորդակցության մասն է, մեկ մասը, որը հիմք կստեղծե անոր մարգարեական ծառայության համար։ Այն կընդգծե ոչ միայն Երեմիայի անձնական գոչումը, այլև մեզ կծանոթացնե Աստուծո գիտելիքի եւ անհատներու մտադրության ավելի լայն աստվածաբանական թեմաներու։ Աստվածային կանխագիտակցության այս միտքը հիմնարար է բազմաթիվ կրոնական համոզմունքներու, ինչը կենթադրե, որ Աստված լիովին գիտե բոլոր իրադարձությունները նախքան անոնց տեղի ունենալը։ Այս հասկացողությունը կհաստատե Աստվածաշունչի մեկ այլ վայրի մեջ, Երեմիայի 1:5-ն այն կողմ, օրինակ, Սաղմոս 139:16 մեջ կսե. «Ձեր աչքերը տեսան իմ չձևավորված մարմինը, ինձ համար նշանակված բոլոր օրերը գրված էին ձեր գրքի մեջ, նախքան անոնցմէ մեկը հայտնվիլը»։ Այս հատվածը նաև կկրկնի այն գաղափարը, որ Աստուծո կանխագիտակցությունն ու պլանավորումը անհատի կյանքի համար կնախորդեն անոնց ծնունդին իսկ։ Նախասահմանությունը, թեև բարդ եւ երբեմն հակասական թեմա է, կվերաբերի այն համոզմունքին, որ բոլոր իրադարձությունները կկամենա Աստված։ Պողոսի նամակը Եփեսացիներուն 1:4-5 լրացուցիչ պատկերացում կուտա։ Սիրով նա կանխորոշեց մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով, որդեգրվելու համար իր հաճույքին եւ կամքին համապատասխան։ Այստեղ Պողոսը կընդգծե, որ Աստուծո ընտրությունն ու անհատներու կանխորոշումը արմատավորված են Աստուծո սիրո եւ նպատակի մեջ։ Երեմիայի այս համարը, սիրելիներ, ոչ միայն կխոսի Աստուծո կանխագիտակցության եւ կանխորոշման մասին,
այլև գտկձե անհատական նպատակի և գոչման թեման։ Այս գաղափարը եզակի չէ Երեմիայի համար։ Ամբողջ Աստվածաշնչի մեջ կան բազմաթիվ դեպքեր, երբ Աստված անհատներուն կկանչե հատուկ դերերու և առաքելություններու համար։ Օրինակ, Նոր Գդակարանի մեջ կգարտանք Գաղատացիներու առաջին գլխու մեջ Պողոսը կխոսի իր գոչման մասին ըսելով, բայց երբ Աստված, ով ինձ հանձնարարեց մորս արքանտեն և կանչեց ինձ իր շնորհով, ուրախացավ բացահայտել իր որդին մեր մեջ, որպեսզի ես քարոզեմ անոր հեթանոսներուն մեջ։ Ինչպես Երեմիան, Պողոսը կգիտակցի, որ իր գոչումը ի սկզբանե Աստուծո ծրագրի մեկ մասն է։ Աստվածային կանխագիտակցության, կանխորոշման և այս անհատական գոչման կամ գոչումի թեման, որը իմաստնավոր է այսօր մեզ հոգևորականներուս համար է, ինչպես օրինակ Երեմիայի այս հատվածը, խորը պատկերացումներ կտան մարդկային արժեքի և նպատակի բնույթի վերաբերյալ աստվածաշնչյան տեսանկյունեն։ Այս հասկացողությունները կհուշեն, որ յուրաքանչյուր անհատ ունի ներքին արժեք և հատուկ դեր Աստուծո գերագույն ծրագրի շրջանակներու մեջ։ Այս ըմբռնումը կրնա ապահովել հարմարավետություն, ուղղություն և պատկանելիության զգացում, խրախուսելով մեզ փնտրել և իրականացնել մեզի Աստուծո կողմեն տրված նպատակը։ Երեմիայի այս հատվածը, սիրելիներ, կծրայե որպես հզոր հիշեցում անհատներու կյանքի մեջ Աստուծո ինտիմ ներգրավվածության մասին, ցույց տալով, որ անոր ամենագիտությունը, կանխորոշումը և նպատակի նշանակումը լրացուցիչ աստվածաշնչյան ապացույցներու աջակցությամբ այս թեմաները կառաջարկեն հարուստ շրջանակ հասկնալու մարդկության հետ Աստուծո հարաբերություններու խորությունը և յուրաքանչյուր մարդու կոչած անհատը, երբ մենք կմտածենք այս հասկացություններու մասին, մեզ կխրախուսվի ուսումնասիրել և ընդունել այն եզակի ուղին, որ աստվածային կամ Աստուծո կողմեն նշանակված է մեզմե յուրաքանչյուրի համար։ Հետագային ուսումնասիրով աստվածային նախագիտակցության, կանխորոշման և անհատական նպատակներու թեմաները, Նոր Գդակարանի մի քանի հատվածներ կառաջարկեն արժեքավոր պատկերացումներ, որոնք համահունչ են Երեմիայի այս համարի հետ։ Այս սուրբ գրությունները ոչ միայն կամրապնդեն Հին Գդակարանի պատկերացումը Աստուծո կողմեն անհատներու կյանքի մեջ և նպատակաուղղված պլանավորման մասին, այլ կընդլայնեն այս աստվածային միտումնավորության բնույթը Քրիստոսի կյանքի, ծառայության և վաղ եկեղեցվո կոչման կյանքի մասին։ Օրինակ, Հռոմայեցիներու 8-րդ գլխու մեջ կգարտանք, կսե անոնց համար, որոնց Աստված նախօրոք գիտեր, որ նա նույնպես կանխորոշած էր որդու կերպարի համապատասխան, որ նա կարող է ըլլալ առաջնեկը բազմաթիվ եղբայրներու և քույրերու մեջ, և անոնք, որոնց նա կանխորոշած է,
Նա նաև գոչած է անոնք, որոնց գոչեց, նա նույնպես արդարացուց, եւ որոնց որ արդարացուց, նա նույնպես պարապանեց։ Բողոսի հրամայացիներուն ուղված նամակեն այս հատվածը հիմնակար է Աստուծո կանխագիտակցության եւ կանխորոշման եւ գոչման վերաբերյալ նոր գդագարանի ուսմունքները հասկանալու համար։ Ան բացահայտորեն կնշե, որ Աստված նախորոք գիտեր եւ որոշած էր անհատներուն նմանիլ Քրիստոսին, ինչը ցույց կտա աստվածային ծրագրի կամ ծրագիրը հավատացյալներու համար, որը նախորդած է անոնց գոյությանը, նախագիտակցության, կանխորոշման, գոչման, արդարացման եւ պարապանման հաջորդականությունը, Աստուծո փրկության եւ վերապոխման ծրագրի համապարփակ բնույթը անոնց համար, որոնք կհավատան։ Եփեսացիներու նամակը օրինակի համար 1:4-5 կգարտանք, ինչպես նա ընտրեց մեզ իր մեջ մինչև աշխարհի հիմնադրությունը, որբեսի սուրբ եւ անարատ ըլլանք անոր աչքի մեջ։ Սիրով նա կանխորոշեց մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով, որդեգրվելու համար իր կամքի համապատասխան։ Եփեսացիները հետագային կմանրամասնեն կանխորոշման թեման, ընդգծելով, որ հավատացյալները ընտրված են Աստուծո կողմեն նույնիսկ աշխարհի ստեղծումեն առաջ։ Այս ընտրությունը գարտացոլացնե Աստուծո սերը եւ կգադարվի Հիսուս Քրիստոսի միջոցով անոր ընտանիքի որդեգրվելու միջոցով։ Հատվածը կընդգծե Աստուծո ծրագրի նպատակն ու միտումնավորությունը, ընդգծելով աստվածային կանխագիտակցության եւ հավատացյալներու գոչման միջև կապը։ Մեկ այլ օրինակ։ Քաղատացիներու առաջին գլխու 15-ին 16 համարները գսե. բայց երբ Աստված, ով զիս առանցնացուց մորս արքանտեն եւ կանչեց զիս իր շնորհով, ուրախացավ բացահայտել իր որդին ին մեջ, որբեսի ես քարոզեմ անոր հեթանոսներու մեջ, իմ անմիջական պատասխանը ոչ մեկ մարդու հետ խորհրդակցելը չէր։ Քաղատացիներու մեջ Բողոս Արաքյալը անձնական վկայություն կուտա Երեմիայի 1:5-ի ուղերձը։ Նա կընդունի, որ Աստված առանձնացուցած է իրեն եւ կանչած է հատուկ նպատակի։ Քարոզելու հեթանոսներուն իր ծնելեն իսկ առաջ։ Այս հատվածը ցույց կտա Աստծո գոչման անհատական բնույթը եւ յուրաքանչյուր մարդու դրված եզակի դերը Աստուծո փրկագնող ծրագրի ավելի լայն համատեքստի մեջ։ Ինչ կսե օրինակ Պետրոս Արաքյալը առաջին Պետրոսի 2:9-ի մեջ։ Կսե բայց դուն ընտրյալ ժողովուրդ ես, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, Աստուծո հատուկ ունեցվածք, որ դուն կարող ես խավարի մեջ են քեզ կանչած փառքը հայտնել անոր հրաշալի լույսի մեջ։ Պետրոսի նամակը կառաջարկե գոչելու հավաքական հեռանկար, դիմելով հավատացյալներուն, որպես ընտրված ժողովուրդ, հստակ նպատակ ունենալով հռչակել Աստուծո արքայությունը։ Այս համարը կընդգծե այն գաղափարը, որ Աստուծո ընտրությունը եւ գոչումը ոչ միայն անհատական են, այլև կորպորատիվ, ներգրավելով հավատացյալներու համայնքին, որը առանձնացված է աստվածային առաքելության համար։ Ինչ կարելի է եզրակացնել։
Նոր գդագարանի այս հատվածները համոզիչ ապացույցներ կտան Աստուծո կանխագիտակցության, կանխորոշման եւ անհատական նպատակներու շարունակության մասին աստվածաշնչյան պատմության ընթացքին։ Երեմիային գոչեն մինչև նոր գդագարանի կորձիչներու եւ վաղ եկեղեցվո տերերը Սուրբ գրությունները կհաստատեն, որ Աստուծո ծրագրիրը անհատներու եւ համայնքներու համար եւ միդումնավոր է եւ արմատավորված անոր խորը սիրո եւ շնորհի վրա։ Այս ըմբռնումը հավատացյալներուն կառաջարկե իրենց ինքնությունն ու նպատակը հասկանալու շրջանակ Աստուծո փրկագործության համընդհանուր պատմության մեջ։ Շատ անհատներ սիրեիներ իրենց կյանքի մեջ կսկան գոչման կամ նպատակի ուժեղ զգացում, որը անոնք կրնան վերաքրել կամ մեկնաբանել որպես աստվածային կանխագուշակման եւ պլանավորման ապացույց։ Սա կրնա դրսևորվել տարբեր ձևերով, ինչպիսիք օրինակի համար որոշակի մասնագիտություն, կորձի կամ ուրիշներու ծառայելու ձևի նկատմամբ համոզիչ զգողականությունը, համոզվածությունը, որում մարդուն գրքերն ու տաղանդները կհամընկնին ավելի մեծ ծրագրի հետ, կրնա դիտվել որպես Երեմիայի 1:5-ի ուղերձի մեջ կամ ուղերձի արտացոլացում Աստուծո կողմեն ծնվել է առաջ ճանչցվելու եւ նշանակվելու մասին։ Որոշ մարդիկ կմատնանշեն իրենց կյանքի կոնկրետ իրադարձությունները կամ հանգամանքները, որոնք գտվի թե առաջնորդած են իրենց որոշակի ուղղություններով, որպես Աստուծո առաջնորդող ձեռքի ապացույց։ Այս նախախնամական երևույթները կրնան ներառել պատահական հանդիպումներ, հնարավորություններ, որոնք կհառաջանան ճիշտ ժամանակին կամ նույնիսկ էական մարտահրավերներ, որոնք կհանգեցնեն աճի եւ նոր ճանապարհներու։ Այստեղ համոզումը այն է, որ նման իրադարձությունները ոչ միայն պատահական են, այլ Աստուծո կանխորոշված ծրագրի մեկ մասը մեր կյանքի համար։ Փոխակերպում եւ փրկագնում Փոխակերպման եւ փրկագնման անձնական պատմությունները հաճախ կվկայեն մարդու կյանքի վրա ծավալվող աստվածային նպատակի գաղափարի մասին։ Անհատները, ովքեր զգալի փոփոխություններ ապրած են, հատկապես հավատքի համատեքստի մեջ, կարող են իրենց հոգևոր ճանապարհորդությունը տեսնել որպես ավելի բարձր ուժի առաջնորդ։ Սա կհամընկնի խավարեն լույսի մեջ կանչվելու աստվածաշնչյան պատմության հետ, ինչպես նշված է Պետրոսի առաջին Պետրոսի 2:9-ի մեջ եւ փոխակերպիչ գործընթացին, որը նկարագրված է Հռոմայեցիներու 8:29-ին 30-ի մեջ։ Համայնքային կամ համայնքը եւ հարաբերությունները Իմաստալից հարաբերություններու եւ համայնքներու ձևավորումը կրնա դիտվել նաեւ որպես աստվածային պլանավորման եւ նպատակի ապացույց։ Մարդոց միավորելու, միմյանց աջակցելու եւ ընդհանուր նպատակներու ուղղությամբ աշխատելու ձևը կրնա արտացոլալ հավաքական առաքելություն ունեցող ընտրված ժողովրդի աստվածաշնչյան այս թեման։ Համայնքի կամ եկեղեցու միջավայրի մեջ պատկանելիության եւ ընդհանուր նպատակի այս զգացումը կարձագանքե մարդկության համար Աստուծո ավելի լայն ծրագրի մաս ըլլալու գաղափարին։ Վերջապես, շատ հավատացյալներ կհայտնեն, որ զգացած են ներքին խաղաղության եւ վստահության խորը զգացում, որը անոնք կվերակրեն կամ մենք կվերակրենք մեր հավատքին Աստուծո կյանքի ծրագրին։ Այս խաղաղությունը հաճախ կպահպանե նույնիսկ
անորոշության կամ դժվարության պայմաններու մեջ, որը հիմնված է այն համոզմունքի վրա, որ մեր կյանքերը պահված են Աստուծո ցերկի մեջ։ Այս անձնական, փորձարական ապացույցը կհաստատե աստվածային կանխագիտակցության և խրամքի հասկացողությունը, ապահովելով մխիթարություն և համառության մոտեցում։ Թեև սիրելիներ, առօրյա մեր կյանքի մեջ աստվածային կանխագուշակման անհատական նպատակներու ապացույցները հիմնականության մեջ սուբյեկտիվ են և մեկնաբանական են, մենք կգտնենք, որ աստվածաշնչյան այս թեմաները խորապես իմաստալից են։ Մենք մեր փորձառությունները կտեսնենք հավատքի ոսպնյակի միջոցով, որպես ավելի մեծ, աստվածային կազմակերպված ծրագրի մաս, անկախ անկե, թե կոչման, նախախնամական հանգամանքներու, անձնական վերափոխման, համայնքի ներգրավվածության կամ ներքին խաղաղության զգացումով, մենք դա կկապենք մեր կյանքի և աստվածաշնչյան պատմվածքներու միջև գտնելու նպատակ և երաշխիք այս շրջանակներու մեջ։ Ինչ հասկացանք այսօրվա սերտողութենէ։ Մնացեք սիրով և խաղաղությամբ։ Մինչ վաղը տեսնվելու հույսով կողջունեմ ձեզ։